Աշխարհով մեկ սփռված մեր ժողովուրդը դարձել է հայի ուժեղ կողմերից մեկը։ Սփյուռքի մեր հայրենակիցներից շատերն իրենց գիտելիքը, փորձը, ժամանակն ու ռեսուրսներն այսօր ներդնում են հայրենիքը զարգացնելու համար։ Հայաստանը սիրելու երկիր է, անբացատրելի ու սրբազան հայրենիք։ Հողի ամեն մի փշուրը, խաղողի ամեն մի հատիկը, գինու բոլոր կաթիլները արարող հայ մարդու պատմությունն են։ Երկար տարիներ մենք երազել ենք մեր անկախ պետությունը ունենալ, և դրա համար արել ենք ամեն ինչ, զոհասեղանին դնելով ամենաթանկը, մարդկային կյանքը, ու թող այսուհետ որպես արյուն միայն հայոց գինին գաթա մեր մայր հողին։ Համի ուժը, շաբաթ օրը, Armenia TV-ի եթերում։